Իշխանականներ ջան, էլի չստացվեց ձեր մոտ։ Հայրենակիցներս, ուրեմն այս իշխանականները իրանց fake-երով, fake news-երով ինչ որ լուրեր են տարածում, որ Սարգիս Կարապետյանի հարսանիքը տեղի է ունեցել ադրբեջանական ռեստորանում։ Ուրեմն տեսեք, 2015 թվականին Սաֆիսա ռեստորանի 70% բաժնետեր դարձել է մեր հայրենակից Վաչագան Պետրոսովը։ Եվ Սարգիս Կարապետյանի հարսանիքը տեղի է ունեցել 2016 թվականին։ Սիրելի եւ հարգելի իշխանականներ, ուզում եք փոխեք ձեր քաղտեխնոլոգին, արդեն յուղ ա վառում ոնց որ, ի դեպ, ադրբեջանական յուղ։ Սա էլ մի փոքր հատված հարսանիքից, թե ինչպես է Սարգիս Կարապետյանը պարում ազգային պար Մոսկվայի կենտրոնում։